Որված սեր է։ Լևոն շան տեսար նկատում, երբ ասում էր քաղաքականությունը ֆլիրտ է, սիրախաղ է, դա սեր չի։ Եվ այդ սիրախաղի ժամանակ ուղեղն ու սիրտը տրված են, որ ինքը կայուն մնա կոստանդերի վրա, մնացածի հետ ուրեմն սիրախաղ անի։ Եթե կյանքում, գործնական կյանքում իհարկե որը մեկին խորհուրդ չի տրվում, ուրեմն ասենք ունենալով սիրած կին, սիրած ամուսին եւ այլն, զբաղվել ֆլիրտով, լեվոն շան տակառակն ասում, քաղաքական մեջ բացառապես զբաղվեք ֆլիրտով, բայց ինչ արեք, սիրեք միայն ինքներդ ձեզ, եթե չեք սիրի, կընկնեք հայության օրին, կընկնեք մեկ կցեղասպանվեք, մեկ հայրենիքից կփախչեք, մեկ կբողոքեք, կտարապեք, մեկ էլ օղակի մեջ կհայտնվեք, հենց ձեր սիրածի կողմից կազմակերպված, և տարապողը դուք եք, դուք գիտեք։ Հիմա կրկնեմ, հա, Լևոն Շանն ասում է, որ ուշադիր եղեք, քաղաքականությունը ֆլիրտ է, քանի որ քաղաքականությունը ֆլիրտ է, և նա շարունակում է, ասում է, որ ուրեմն աշխարհի կանոնն է սա, ոչ հայերն են հնարել, և ոչ էլ հայերը կարող են վերջացնել, և որևէ մեկը չի կարող վերջացնել, ուրեմն քանի որ քաղաքական աշխարհը ֆլիրտի վրա է, ասում եմ, մենք էլ պարտավոր ենք սովորելու սիրել կամ չսիրենք ֆլիրտի արվեստին տիրապետելը, հասկանում եք ոնց է, աշխարհն այդպես է ապրում։ Հիմա ես ձեզ ինչու եմ ասում, ես ձեզ վերադարձնում եմ հայ մշակույթի, հայ քաղաքականության, քաղաքագիտության խոշորագույն անճարների մտքերը, ուզում եք հաշվի առեք, դուք գիտեք, ուզում եք Չերնիշևսկուն հաշվի առեք, դա ձեր գործն է, ուզում եք Բելինսկու կացնով, Չերնիշևսկու կացինով առաջնորդվեք, դա ձեր ընտրությունն, այդպես եղել է, բայց եթե Լևոն Շանթի ասածով որպես ձեր հանճարեղ նախորդի կշարունակեք ապրել, ուրեմն Հայաստանը և փրկություն ունի, և հզորություն ունի, և հայկական բռունցքը մի օր կհայտնվի, որ գիչնի, ուրեմն Շուշիից ասենք, հա, արևելք մեկի գանգին, անհրաժեշտ կլինի կտարավի դեպի հյուսիս, կտարազվի արևմուտք, և այլն, և այլն, եթե չէ, շարունակելու ենք այսպես ողբի ու որբի հայրենիքում ապրել, ինչպես ժամանակին Հայաստան անվանում էին, և դժբախտաբար այսօր այդ ուրեմն ուրվականը կա, եթե մենք կներեք, շարունակենք ապուշի պես ապրել, խնդարկենք օտարի հերոսներին, ապելով միմյանց և չգնահատելով հայրենի պետականությունը։ Հիմա Շանթից ուզում եմ ասեմ, առաջ անցնենք քաղաքականության եվրոպական, այսպես ասեմ, կորիֆեները, որոնք ավանդույթներ են ստեղծել, որոնց պետությունները ձեր ուզածով, չէ որ առաջնորդվում են, այլ իրենց մեծերով, ուրեմն դրանց խոսքերից մեկն եմ ուզում ասեմ, հատկապես հիշեցնեմ գերմանացի Ֆրիդրիխ Մեծին, որ բարբարոսային, կներեք, պետք է ասեի Լավրով, ուրեմն Լավրովի պլան, որ նույն ֆաշիստական բարբարոսա ծրագիրն է, բայց պահիտակ ուրեմն չուզեցի այդ ասել։ Հիմա Ֆրիդրիխ Մեծը ասում է, որ ինչ է քաղաքականությունը, հարց է տալիս, սա նրանք են, ովքեր եվրոպական քաղաքականություն են ստեղծել, ամերիկյան և այլն։ Հիմա ասում է, քաղաքականությունը ուրեմն մշտապես կայուն գիշերցելեք սեփական շահերին հետևելու արվեստն է, ուրիշ ոչինչ։ Հիմա կրկնեմ, նրանց, ովքեր Հայաստանում ռեալիզացնում են Արնախում հյուսիսի դաշնագույնի քաղաքական իդեալներ, ուղղորդելով Հայաստանի պետության և հայ ժողովրդի դեմ, քաղաքականությունը սեփական շահերին հետևելու արվեստն է, ըստ Ֆրիդրիխ Մեծի։ Կարծում եմ, որ որը մեկը չեք մեծամտանա, ինձ սկսած, որ մտածեք, որ Ֆրիդրիխ Մեծից շատ ավելի եք հասկանում, չնայած այստեղ կա մարդիկ, ուրեմն իրենց Բիսմարկի տեղ են դրել, և չգիտեմ, ուրեմն իհարկե լինելով գավառամիտ և գավառական, երկիրն էլ այդ վիճակով հասցրեցին այս անդունդի մեջ։ Հիմա շարունակենք այսպես, ուրեմն քաղաքականությունը սեփական շահերի հետապնդումն է, և դա տեսնում ենք մենք հետևողականորեն Ռուսաստանի այսօր կովկասյան քաղաքականության մեջ, կոնկրետ նրա արցախյան հատվածով։ Ուրեմն միտքս բացել ձեզ, որը փաստաթղթային է, նկատի ունեցեք, ես ինչ ասում եմ, բոլորը փաստաթղթային է, բոլորը վերլուծության արդյունք է, և
բարձր քաղաքական գիտական գիտելիքի վրա է ով բրդի բրդբրդա ես գիտեմ որ կան հատկապես ռուսական քաղաքի ցանալության գործակալներ որոնք իրենց մայրենի լեզուն հաշվում են ռուսերենը եւ հայրական կյանքն են հաշվում են ռուսական չեկայի դիմ հետ ուրեմն թուր ռուսների տակ տեղավորվելը խոսքս դրանց մասին չի հիմա պիտի մտածեք վիրավորում եմ դներեք արտահայտչությամբ եթերում չեն ասում լավ եմ անում ուրեմն որ հասկանաք եթե չէ չեկվեք այս ժողովրդի կյանքից եւ չբերեք ուրեմն մողոր թաթարական ավանդույթով երկրի վերջին հասնենք ամեն ինչ հիմա կոնկրետ ռուսաստանի մասին է խոսքը որ նա լավագույնս այսօր Կովկասում Ֆրիդրիխ Մեծի ուրեմն քաղաքական ուղեկիցն իրականացնում է ինչ ուրեմն Գյուլիստանի հաշտյան դաշնագիրն է եղել այն զորի բալայանն ուր է մեր շնչեր տեսնեինք Լաչինի Միչանսկից դրա շունչը կա թե չկա կամ ուրեմն մնացածը տեղավորվենք ուրեմն ասույթի մեջ ինչով նա իրականացնում է 200-300 տարվա իր քաղաքականություն բայց կոնկրետ արցախյան քաղաքականությունը կոնկրետ տեսեք թիվ եմ ասելու 1920 թվականի մայիսից սկսած ուրեմն այդ պետության արտգործնախարարը Չիչերինը այդ Գյորգի Չիչերին որը այն ժամանակ ուրեմն կոմիսար էր կոչում ժողկոմ խորի բանա այն ժամանակվա Պուտլերին Լենինին նամակ ունի գրած եւ բացադրում է ինչ է Ռուսաստանի համար Ղարաբաղը ինչ է իհարկե ես առաջարկում եմ մերոնց ընդհանրապես այդ հրաժարվել օտարա հունչ օտարա նկարագիր բարերից է օգտագործել հայերեն բարերը օրինակ Արցախը բայց Չիչերինը որպես կատարյալ իմպերիալիստ հակահայ չնայած այդ դեպքում հայասեր է ներկայացում եւ ուրեմն Հայաստանի դեմ ուղված գործիչ դիտավորյալ օգտագործում է Ղարաբաղ եւ այն բարերը չգիտեք Նախիջևանը Նախճավան են ասում Նախճևան այսինքն Նախիջևան չեմ ուզում ասել որովհետեւ օտարեն հաջորդի պատմությունից հիմա հաջորդի պատմությունից օտարված Արցախի վերաբերյալ ես փաստաթուղթն եմ ասում փաստաթղթում Չիչերին այսպես է ասում ուրեմն 1920 թվականի հունիսի 27-ին Լենինի գրած Լենինին ուղված նամակի մեջ ինչ է ասում նա ասում այսօրվա կարծես եթե ես տեղերը փոխեմ նկատի չունենանք որ այսօր հյուսիսի դաշնագուր նարնախում ուրեմն բարեկամը ինքը կազմակերպել է շրջափակումը օգտագործելով ուրեմն իր